Վաղաժամ ծերացման պատճառներն ու դրանց կանխումը։ Ամերիկացի առաջատար մասնագետներն անց են կացրել մի յուրահատուկ ուսումնասիրություն, պարզելու համար, թե ինչու են ծերության նշանները որոշ կանանց մոտ շատ ավելի շուտ սկսում նկատվել։ Գիտափորձին մասնակցել են 64-ից 95 տարեկան մի խումբ կանայք։ Մասնակիցների վրա տեղադրվել են հատուկ տվիչներ, որոնք գրանցվում են կանանց ակտիվություն նորվա ընթացքում։ Տվիչներից ստացված տեղեկությունների հիման վրա գիտնականները պարզել են, որ այն կանայք, որոնք ամեն օր գոնե 30 րոպե պարզ վարժություններ են կատարում, շատ ավելի դանդաղ են ծերանում, քան նրանք, ովքեր ոչինչ չեն անում։ Ավելին, պարզվել է, որ նրանք իրենց տարեկիցներից 9 տարով ավելի երիտասարդ տեսք ունեն։ Գիտնականների հավաստմամբ երիտասարդ տարիքում ծերությունը կարող է պայմանավորված լինել շաքարային դիաբետով կամ օնկոլոգիական հիվանդություններով, իսկ ֆիզիկական վարժությունները, յոգան, պիլատեսը կամ մարտահրավերով զբաղվելը կօգնեն զգալիորեն երկարացնել մարդու կյանքը։ Յուրաքանչյուր ոք հավանաբար խորհել է այն մասին, որ բնությունը որոշ դեպքերում այնքան էլ բարեհաճ չէ մեր նկատմամբ։ Մի տեսակ անարդար է և սխալ է ստացվում, որ մարդը մեծանում է, ձեռք է բերում գիտելիքներ, պրոֆեսիոնալ դառնում որոշակի բնագավառում և հանկարծ նրան սկսում են մետրոյում տեղ զիջել, այնուհետև հոգնածություն է ի հայտ գալիս։ Գիտնականներին այս խնդիրը վաղուց է մտահոգել, հետևաբար ծերացման սահմանումները ևս անհարմար քանակության են հասել։ Ներկայացնենք դրանցից ընդամենը մի քանիսը։ Օրգանիզմի ծերացումը զգայնության մշտական անփոփոխ աճն է ստրեսի նկատմամբ, այլ ոչ թե հակվածությունը որոշ ախտաբանական գործընթացների։ Օրգանիզմի ծերացումը մի գործընթաց է կամ գործընթացների խումբ, որոնք վերջնական արդյունքում հանգեցնում են հոմեոստազի խանգարման։ Կենթանի համակարգում որոշակի փոփոխություններն են պայմանավորված ժամանակի ընթացքով։ Ծերացման բոլոր տեսությունները կարելի է բաժանել երկու դասի՝ բջջային և համակարգային։ Մարմնական մուտացիաները որոշ ծերացման պատճառները։ Ըստ այդ տեսության ծերացումն առաջանում է մարմնական մուտացիաների կուտակման հետևանքով, որոնք առաջ են գալիս վնասակար նյութերի ազդեցության տակ։ Սակայն ըստ հաշվարկների մուտացիաների հաճախականությունը չափազանց ցածր է բազմաթիվ փոփոխություններ առաջացնելու համար, որոնք բնորոշ են ծերացմանը։ Միևնույն ժամանակ մուտացիաների կուտակումն ամեն դեպքում էական դեր են ունենում ծերացման ընդհանուր պատկերի վրա։ Գենետիկական մուտացիաները որպես ծերացման պատճառ ժամանակի ընթացքում տեղի ունենում գենետիկ տեղեկության խախտում, գենետիկ ապարատի գործելու վատ տարածման պատճառով, նախևառաջ ԴՆԹ ռեպարացիաների համակարգերի խախտումների պատճառով, սխալների կուտակումը որպես ծերացման պատճառ, ըստ տվյալ տեսության տեղեկատվության փոխանցման գործընթացում տեղի ունենում սխալների կուտակում, ինչը հանգեցնում է թերի սպիտակուցների ձևավորման։ Եթե այդ խախտումները վերաբերվում են ֆերմենտներին, ապա տեղի ունենում սպիտակուցների աղետալի կուտակում, ինչը հանգեցնում է բազմաթիվ սխալների, սակայն սխալների կուտակումը չի հասնում այն աստիճանին, որ կարող է զգալիորեն ազդել օրգանիզմի վիճակի վրա։ Ազատ ռադիկալները որպես ծերացման պատճառ։ Ըստ այդ տեսության ծերացումը ծագում է ազատ ռադիկալներով, առաջացած վնասվածքների հետևանքում։ Ընդ որում վնասվածքների այդ տեսակը կարող է շոշափել ցանկացած բջջային կառուցվածք։ Մակրոմոլեկուլների կցակարումը որպես ծերացման պատճառ։ Այս տեսությունը դիտարկվում է այն մեխանիզմը, երբ տարբեր նյութեր, ազատ ռադիկալներ, ալդեհիդներ և այլն կարող են կամուրջներ ձևավորել կոլագենի մոլեկուլների ԴՆԹ-ի միջև, ընդ որում առաջացնելով կառուցվածքի խախտում, օրինակ մաշկի կնճիրների առաջացում կոլագենի կցարկման հետևանքում և գործառույթների խախտումը ԴՆԹ մոլեկուլների կցակալման
դեպքում լիպոֆուսցինի կուտակումը որպես ծերացման պատճառ։ Ծերացման առաջացումը կապում են տարբեր վնասակար կամ բալաստային նյութերի կուտակման հետ, որոնք ձևավորվում են որպես նյութերի փոխանակության կողմնակի արդյունք։ Այս դեպքում օրգանիզմը դիտվում է որպես անկատար ֆիլտր, որը ժամանակի ընթացքում զուգընթաց հանգեցնում է խցանման։ Օրգանիզմի մաշումը որպես ծերացման պատճառ։ Այս տեսությունը ենթադրում է, որ ծերացումը սովորաբար մաշվածության երևույթի արդյունք է, որը վրա է հասնում օրգանիզմի երկարատև գործելու հետևանքում։ Օրգանիզմի մաշումը բնութագրում են հետևյալ կերպ. մակրոմոլեկուլների ջերմաստիճանային բնափոխում, նեյրոնների կամ դրանց ելուստների աստիճանական մահ։ Օրգանիզմի ծերացման գենետիկ տեսություն։ Տելոմերները բջջային կառուցվածքներ են, քրոմոսոմների ծայրերին, որոնք կախում են դրա քայքայումը։ Բջջի բաժանման արդյունքում տելոմերների երկարությունը նվազում է։ Յուրաքանչյուր բաժանում նվազեցնում է տելոմերին գենոմեն աստիճանաբար դարձնելով ավելի խոցելի։ Տելոմերներն օրգանիզմի ծերացման ինդիկատորներն են։ Երբ տելոմերները դառնում են չափազանց կարճ, բջիջը դադարում է բաժանվել և մահանում է։ Բջիջների բաժանման կարողությունը կարող է փոխվել նաև խոլեստերինի կուտակման արդյունքում։ Հասուն ուղեղի նեյրոններն ընդհանրապես կորցնում են բաժանվելու իրենց կարողությունը։ Օրգանիզմի ծերացման համակարգային տեսություն։ Իմունոլոգիական և աուտոիմունոլոգիական տեսություններն օրգանիզմի ծերացումը կապում են օրգանիզմի կողմից սեփականի և օտարի տարբերակման մեխանիզմների խանգարումների հետ, ինչը հանգեցնում է հակահյուսվածքային հակամարմինների ձևավորման, վերջնական արդյունքում հանգեցնելով հյուսվածքների վնասման։ Իսկ այժմ կներկայացնենք մի քանի պարզ կանոն ծերացումը կանխելու համար։ Կյանքն իր հունով է ընթանում և մարդիկ վաղ թե ուշ սկսում են նկատել իրենց առաջին կնճիռները, սակայն այդ գործընթացը կարելի է դանդաղեցնել այնպես, որ բնական ֆիզիկական փոփոխությունները նույնիսկ չեն էլ նկատվի։ Նման արդյունքի հասնելու համար հարկավոր է ճիշտ սննդակարգ, ֆիզիկական ակտիվություն, խնամք և ճիշտ ռեժիմ, առանց վատ սովորությունների։ Սննդակարգի և ակտիվության մասին արդեն շատ է խոսվել, սակայն կանայք գործում են շատ այլ սխալներ, ինչի հետևանքով էլ ավելի ծեր տեսք են ստանում։ Մենք կներկայացնենք մի քանի պարս կանոններ։ Մի դիպչեք դեմքին, ձեռքերը հարկավոր է երեսից ու պարանոցից հեռու պահել, բշտիկների առաջացումից և մաշկի ծերացումից խուսափելու համար։ Չի կարելի տրորել աչքեր կամ քորել մաշկը, աչքերի շուրջ մաշկը շատ նուրբ է, ուստի վաղաժամ ծերացումից խուսափելու համար հարկավոր է ընդհանրապես չդիպչել այդ հատվածին։ Բացի այդ, դեմքի քսուկը նույնպես պետք է շատ զգույշ քսել, առանց կտրուկ շարժումների։ Լվացեք դեմք նորական երկու անգամ, երբեմն առավոտյան մարդու քունը շատ է տանում, ճիշտ լվացվելու համար, իսկ երեկոյան հոգնածությունը թույլ չի տալիս ըստ պատճաճի մաքրել շպարը, ինչը շատ վնասակար է մաշկի համար։ Լվացվելու համար շատ ժամանակ հարկավոր չէ, ուստի պետք չէ ալարել։ Սա ոչ միայն կկանխի կնճիռների առաջացումը, այլև կմաքրի ծակոտիները և կկանխարգելի բշտիկների առաջացումը։ Հոգ տարեք պարանոցի ուսերի և ձեռքերի մասին։ Պարանոցը, ձեռքերն ու ուսերը կարող են մատնել մարդու տարիքը, նույնիսկ եթե դեմքը երիտասարդ տեսք ունի։ Մարմնի այս հատվածներում մաշկի կախվածությունից խուսափելու համար հարկավոր է քնելուց առաջ խոնավեցնել մաշկը, իսկ կեսոնին օգտագործել արևապաշտպան միջոց։ Բացի այդ, պետք է նաև հիշել ձեռքերի համար նախատեսված վարժությունների մասին։ Սահմանափակեք արևի ազդեցությունը։ Սա իհարկե չի նշանակում, որ տանից հարկավոր է դուրս գալ միայն գիշերվա ժամերին։ Արևի ճառագայթները նույնպես շատ կարևոր են, քանի որ դրանք վիտամին D-ի հիմնական աղբյուրն են։ Սակայն արևի ճառագայթների տակ չափազանց երկար ժամանակ անցկացնելը բացասաբար է ազդում մաշկի վրա և նպաստում է կնճիռների և նույնիսկ մաշկի քաղցկեղի առաջացմանը։ Նման վատ հետևանքներից խուսափելու համար հարկավոր է ամեն օր տնից դուրս գալիս սկսել արևապաշտպան քսուկ և անհրաժեշտության դեպքում թարմացնել այն օրվա ընթացքում։ Բացի այդ, արևի ամենաակտիվ ժամանակահատվածում աչքերի շուրջը գտնվող նուրբ մաշկը պաշտպանելու համար կարելի է կրել նաև արևային ակնոց։ Մի քնեք շատ կամ քիչ,
այլ քնեք բավարար։ 8.5 ժամից ավել տևածքունը նույնքան վատ է, որքան եւ 6 ժամից պակաս տևածը։ Երկու դեպքում էլ այն շատ վատ է անդրադառնում մաշկի վրա։ Օրգանիզմին հանգստանալու համար հարկավոր է 7-ից 8 ժամ։ Վաղաժամ կնճիռների հայտ գալը կանխելու համար հարկավոր է քնել օրական 8 ժամ։ Ընդ որում հարկավոր է պարկել ժամը 23-ից ոչ ուշ։ Ամենաօգտակար քունը ժամը 22-ից 2-ն ընկած ժամանակահատվածն է։ Սակայն եթե այդքան շուտ քնելը շատ դժվար է, ապա հարկավոր է պարկել գոնե ժամը 23-ին։ Բացի այդ, մեծ նշանակություն ունի նաև քնելու դիրքը։ Մաշկը երիտասարդ պահելու համար խորհուրդ է տրվում չքնել փորի կամ կողքի վրա և նախապատվությունը տալ մեջքի վրա քնելու դիրքին։ Օգտագործեք հակաօքսիդանտներ։ Օրվա ընթացքում հարկավոր է անպայման օգտագործել հակաօքսիդանտներով հարուստ մթերք, քանի որ դրանք օգնում են դուրս բերել օրգանիզմից մաշկի համար վնասակար ազատ ռադիկալները և կանխում են վաղաժամ ծերացումը։ Ամենաօգտակարներն են հատապտուղները, լոբին, սև շոկոլադը, խնձորները, գազարը, կարմիր խաղողը, արտիճուկը և սալորաչիրը։ Ազատվեք վատ սովորություններից։ Ծխախոտն ու ալկոհոլը գուցե և օգնում են հանգստանալ ու բարձրացնել տրամադրությունը, սակայն չեն օգնում պահպանել երիտասարդությունը։ Բազում հետազոտությունները ցույց են տվել, որ ծխախոտի օգտագործումը նպաստում է վաղաժամ ծերացմանը։ Ծխախոտի ու ալկոհոլի օգտագործման հետևանքով մաշկը ձեռք է բերում բնորոշ կարմիրություն ու դիմախաղի փոփոխություններ։ Մաշկի վաղաժամ ծերացումը կանխելն այնքան էլ հեշտ չի։ Շատերի մոտ առաջին կնճիռներն իհայտ են գալիս նույնիսկ 30 տարեկանից էլ շուտ, ինչը տեղի ունենում սխալ խնամքի և վատ սովորությունների պատճառով։ Աշխատեք ուտել ավելի շատ միրգ ու բանջարեղեն, խմեք հնարավորինս շատ ջուր, խոնավեցրեք մաշկը, կարգավորեք քունը և մի անհանգստացեք մանրուքների պատճառով։ Այս պարզ կանոնները կօգնեն ձեզ շատ ավելի երկար պահպանել երիտասարդությունն ու գեղեցկությունը։ Դե ինչ, եղեք առողջ։